Երևանի քաղաքապետարանի բարև Երևան խմբակցության քարտուղար Անահիտ Բախշյանը որոշել է դատի տալ Լեռնային Ղարաբաղի փոխվարչապետ Մարտիկ հիմնադրամի նախագահ Արտուր Աղաբեկյանին պարզելու համար, թե ուր են դեռ 2002 թվականից հիմնադրամի հավաքած գումարները։ Հիմնադրամում կուտակված մոտ 1.200.000 դոլար մայր գումարին ամեն տարի տոկոսներ են ավելանում։ Տարբեր տարիների հաշվետվությունները ուսումնասիրած Անահիտ Բախշյանը պնդում է, այդ տոկոսները նպատակին չեն ծառայել և մինչ այսօր որևէ կերպ չեն նպաստել բանակի հզորացմանը, որն էլ հենց հիմնադրամի ստեղծման գլխավոր նպատակն է եղել։ Հիմնադրամի խորհուրդը, որտեղ հանրապետության նախագահ, վեհապար և պաշտպանության նախարար ոչ մի անգամ որոշում չեն կայացրել Մարտիկ հիմնադրամի մայր գումարը, այսինչ նպատակի համար ծառայել, ծառայեցնել, ոչ մի անգամ, էլ ինչ ուրհասական պահ են սպասում Հայաստանի համար, էլ ինչ դժվար պահ են սպասում, որպեսզի կայացնեն այդ որոշումը, հա, փաստորեն իմ ասելիքը ինչ է, իմ ասելիքն այն է, որ եթե Մարտիկ հիմնադրամը նախատեսվում էր բանակի համար երկրի անվտանգության մի ավելի բարձր աստիճան ունենալու համար, ապա ուզում եմ կոնկրետ պարոն Աղաբեկյանը ասի, ինչքանով է Մարտիկ հիմնադրամը մեր երկրի անվտանգության աստիճանը բարձրացրել, ինչ է արել, ուր է ծախսել։ Անահիտ Բախշյանի խոսքով տարիներ առաջ ստեղծված հիմնադրամը որևէ վստահություն չի ներշնչել, որ ծառայելու է բանակի շահերին, իսկ այսօր արդեն իշխանությունները բանակի անվան տակ երկրորդ 1000 դրամների հիմնադրամն են որոշել ստեղծել։ Մարտիկ հիմնադրամը այն վստահության ամբողջ պաշարը, ինչ որ կարող էր մեր ժողովուրդը ունենալ բանակի նկատմամբ, և բոլորս գիտենք այդ վերաբերմունքը բանակի նկատմամբ ինչպիսին է, այսինքն հողին հավասարեցնել, հիմա ակամա գալիս ես ասում ես, դե այն մեկն ինչ արեց, որ ես մեկն ինչ անի։ Բախշյանը նաև հայտնաբերել է, որ ստեղծման օրվանից մինչև 2016 թվականը հիմնադրամի էջում նշված է եղել Հայ Խնայ Բանկի հաշվեհամար, որը վաղուց չի գործում, և միայն իր ահազանգից հետո է հիմնադրամի հաշվեհամարը փոխվել։ 2016 թվականին մայիսից ես սկսում եմ, ես սկսել եմ գործընթացը, և հաշվեհամարը գրված էր, իրենց կայքում գրված էր, հասցեն գրված էր Չաուշի փողոց, որը վաղուց այդ շենքը պաշտպանության նախարարությանը չի, վաղուց, և հաշվեհամարը Հայ Խնայ Բանկ, որը չկա, չգիտեմ, անհիշելի ժամանակներից, և երբ ես հրապարակավ գրեցի, ես Մարտիկ հիմնադրամի անդամ եմ ուզում դառնալ, ուզում եմ 100 դոլար փոխանցել, մեկ էլ տեսնեմ, հունիս ամիսներ, հունիսի կեսներ, ինչ էր, տեսնեմ, փոխվել է, դարձել է Հայ Խնայ Բանկը, դարձել է Արջին Բանկ, հասցեն Մելիք Ադամյան 2.1. Հիմնադրամի նախագահ Լեռնային Ղարաբաղի փոխվարչապետ Արթուր Աղաբեկյանը ազատությանը փոխանցեց, որ մայր գումարը տեղում է, իսկ տոկոսներից կուտակված գումարները ծախսվել են միայն կանոնադրական խնդիրների իրականացման համար։ Մարտիկ հիմնադրամի մայր գումարը ենթակա չծախսի, և այն կարող է ծախսել միայն կանոնադրությամբ հիմնավորված շրջանակում, որտեղ հստակ գրած է, թե մայր գումարը ինչ նպատակով կարող է ծախսվել, իսկ տոկոսները ծախսում են միայն կանոնադրական խնդիրների կատարման առումով, այդ թվում ռազմահինասիրական դաստիարակություն, այդ թվում զինծառայողները, որոնք մարտական հերթապահություն են կատարում առաջնագծում, ժամանակ առ ժամանակ նրանց հետ կապված սոցիալական խնդիրներ են գործում, այդ թվում միավոր ազատամարտիկներին օգնություն են ցուցաբերում։ Հիշեցնենք, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը ուսումնասիրել էր հիմնադրամի գործունեությունը և եզրակացրել, որ այն թափանցիկ չէ, ինչը ենթադրում է, որ կոռուպցիոն ռիսկեր կան։